Մի քանի օր առաջ է ուրախացել Հալոուին տոնը, բայց արդեն ամերիկացիները սրամսի 3-ն է նոյեմբերի պատրաստվում են նոր տարուն, ահա գլենդելի կենտրոնում Վերեխոյանում կառուցում են հերթական տոնածառ, հավաքում են, տեսեք ծառի ճյուղերը այստեղ, ես ծառի վրա բնի անցկերեն փորված բնական տոնածառ են հավաքում եղել։ Իսկ այստեղ պահպանվում է Հալոուինի զարդարանքները, հիմա խոշոր պլանով ցույց կտամ ծաղիկները, բոլորը բնական ծաղիկներ են, շատ սիրուն, ուրեմն տարբեր գույնի դդումներ, դեղին, սպիտակ, օրինջ կամ ինչպես են ասում հայերեն, նարնջագույն, ահա տեսիք, ինչքան մեծ դդում են։ Անմիջապես կարուսող տոնածառի արևանությամբ է տեղադրված։ Տեղադրել են, որ մարդիկ գան նկարվեն, գեղեցիկ ժամանակ անցկացնեն։